շատ սիրելի հետևորդներ, այսօր որոշեցինք պատրաստել նախաճաշի 5 պարզ և արագ պատրաստվող տարբերակ, որի գլխավոր բաղադրիչը լինելու է հավկիթը։ Թե ինչ սկսենք պատրաստել։ Առաջինը կսկսենք պատրաստել մի շատ փամփլիկ ձվածեղ, որը կոչվում է պուլյար։ Պուլյարի համարը մեզ անհրաժեշտ է 2 հավկիթ և 2 այսպիսի ամակ, քանի որ առանձնացնելու ենք սպիտակուցը դեղնուցից և առանձին ենք կարելի ասել պատրաստելու։ Թե ինչ սկսենք։ Չեն մեկի մեջ կպոկվի։ Ուպս։ Մի փոքր դժվար առանձնացրեցի, բայց ոչինչ։ Ինչ վարատում։ Ձուն առանձնացրեցինք, սկսում ենք հարել։ Չին էր հանձնացիկը։ Այս գործիքով հարել և ձեր ձեռքը շատ շուտ թուլանում է, կարող եք տեղափոխել հարիչի մեջ և հարիչով հարել։ Մեզ անհրաժեշտ է, որ այն լավ հարված լինի։ Գործիքը որն է։ Պատիկը միջամտում է, գործիքը որն է։ Պատրաստվելուց հետո ավելացնելու ենք սպիտակուցը։ Ավելացնում ենք սպիտակուցը վրայից։ Եվ կրակը թուլացնում ենք, փակում ենք։ Պատրաստ է մեր պուլյարը, տեղափոխում ենք մատուցվող ափսեի մեջ։ Կտրում ենք մեջ տեղից և պենք տալիս։ Ձվածեղը կլինի մեզ մոտ պոմիդորով և կանաչիներով։ Ձվածեղը նախորոք պոմիդորի վրա ավելացրել ենք երման ջուր և կտրվածք ենք արել, որ հեշ լինի կեղևից ազատելը։ Դնենք սա մի կողմ, պատրաստենք համար երրորդ ձվածեղը, հետո կվերադառնանք երկրորդին։ Համար 3, պատրաստելու ենք ինյանի տեսքով ձվածեղ։ Ինյանը չինական փիլիսոփայության մեջ ծայրահեղ հակադրություններ են, օրինակ արև և լուսին,
բարի եւ չարը։ Մի ժամանակ ասում էին կին եւ տղամարդ, բայց ոնց կարելի ասել հակադրություններ կամ ծայրահեղ հակառակորդներ, եթե կինը եւ տղամարդը նույն մարդն են։ Ես այդ մտքի հետ համաձայն չեմ։ Դե ինչ, սկսենք պատրաստել։ Այստեղ էլ մեզ անհրաժեշտ է երկու ձու, տեխնուց առանձնացնելու ենք սպիտակուցից ու նույն պուլյարի ձեր թավան մեծ է, ինչպես իմը, կարող եք երկու ձվի փոխարեն վերցնել երեքը։ Երրորդն եմ վերցնում։ Եվ կոտրում շատ է։ Այս ձվածեղի մեջ ամենաբարդ պրոցեսը ինյանի տեսք ստանալն է, իսկ դրա համար մեզ անհրաժեշտ է սող։ Վերցնում ենք կանաչ սող, կարող եք վերցնել նաև ծնեփակ, ծնեփակով էլ կարող եք այդ տեսք ստանալ, եւ հապկացնում ենք ու փորձում ընդունել ինյանի ձևը։ Եվ անցքերի մեջ, դեղինի մեջ լցնում ենք սպիտակուց, սպիտակի մեջ դեղնուց։ Պատրաստ է, ըստեք ինչ գեղեցիկ է պատրաստվել, տանենք մատուցելու։ We'll be right back.
pomidorul de lei, tacturi, meci, voș, heșline, macrele, e sarten macrele, e catratele, e canacinele, patraste în arte. Cotrenc zun. Ele ca zun, cotrelu. Ai să vă zărimești pe ce a raznat nel spita cu ce de amuțit. Închis, caloric, cotrel. Եվ հարում ենք, հենք մորանում ավելացնել ապ և սետ պխվել։ Tapaki mei ce avelați numesc pomidore, lolică, lolică, e. Acum mei vor fi pocăși cu lana. Chiutele dusă. Lolică cu lațele, avelați numesc canăcinere. Ավելացնում ենք ձուն։ Եվ փակում ենք։ Թողում ենք 5 րոպե, որ պատրաստվի։ Շուշան մի հատ բացի է ձվածեղն այդ ու այդ ձվածեղի թաղուր ինտես է պելած է չէ։ Թաղբան անեմ, ինչ ասնեմ, կարդի խոտեթե մնա։ Միջացնեմ, բաց, շատ շկեղ թվածեղ, ոսեք ինչ սիրունով, բապույրը, տանում ենք մատուցելու։ Ավելի կոնկրետ յայցը պաշոտ, հայրենով յայցը աշոտ։ Հումոր։ Լավ, ասեցի երկու տարբերակ։ Հա։ Այդ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է կացայի մեջ դնել ջուր և որպեսզի ջուրը եռա։ Ավելացնում ենք շատ քիչ քանակությամբ կերակրի էսենցիա, մեկ ձուն, ստացվեց, կոտրում ենք եվս մեկ ձու, սա տեղափոխում ենք ես տեղ, որ ձուն, շատ հուշության, որ չը լղջորենք, այ այսպես, և գնում ենք ավելացնելու ջուրի մեջ, բինչկով, այս, ստեղծում ենք վադավարոտ, հայրեն ճիշնատոս բարը մորոսետն էրեք հարակ խարնում ենք, կազի կազը իչացնում ենք ամենացածրի վրա և ստեղծում ենք վադավարոտ և անմիջապես ձուն ավելացնում ենք կենտրոնը, այս մեկ սկսում է արդեն հավաքվել սպիտակուցը կողքերը, հանում ենք ձուն, հուսանք, որ ստացվել է, և տնում ենք խոհանոցային անձերոցիկի վրա, կսի ջուրը ներծծվի։
Հաջորդ տարբերակը ձուն կոտրելու ենք շերեփի մեջ եւ իջացնենք ջրի մեջ։ Ինձ կօգնի իմ օպերատորը։ Պահի շերեփը։ Ձուն կոտրում ենք շերեփի մեջ։ Շնորհակալ եմ։ Ուժեղացնում ենք կրակը։ Կարծում եմ այս տարբերակն էլ արդեն պատրաստ է, տեսնում եք, ջուրը թափում ենք և տանում ենք մատուցման տարածքը։ Տեղափոխում ենք այս մեկը մեր տոստի վրա։ Այստեղ կարող եք ավելացնել թարմ կտրտված կանաչի և ձիթայուղ, շատ համեղ կստացվի։ Ու եթե ունեք ավոկադո, անպայման ավոկադոյով էլ փորձեք, շատ համեղ է լինում։ Այս պահին ուղղակի չունեմ ավոկադո, թե չէ ավոկադոյով կպատրաստեի։ Այս պաշոտ է ամենակարևոր պահը, բացելու պահնա, որ տեղնուսը պետք ասենց տարածվի տոստի վրա։ Կխնդրեի մոտիկից նկարել։ Տրենք հաջորդը։ Կարծում եմ իդեալական է ստացվել։ Ահա եւ վերջ, պատրաստ եմ մեր 5 նախաճաշի տարբերակը։ Կխնդրեի կոմենթում դրել, թե դուք ինչ եք պատրաստում նախաճաշին եւ ինչ եք նախընտրում ուտել։ Եվ անպայման նշեք, որ տարբերակը հավանեցիք ամենաշատը։ Եվ չենք մոռանում բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, դնել լայք և հետևել մեր Instagram-յան ալիքին։ Դե ինչ, ես ձեզ ասում եմ, ցտեսություն։ Բարև մեր շատ սիրելի հետևորդներ, այսօր որոշեցի պատրաստել նախաճաշի 5-10։ Առաջինը կսկսենք պատրաստել շատ հայտնի, անգամ Անայիտ և Հայկո Սիմոնյաններին բաժանումից հայտնի թվածեղ բուլյարդ։ Ով, լավ սկսում ենք։ Երա։ Կնամ չուստամ ձեզ կարծան։ Եվ ջուրը։ Եվ ջուրը։ Այսպիսին էր։ Այս որ այս կար։ Հանդիպենք վաղը։ Սա շերեպ է։ Մի տարբերակը լինելու է շերեփի մեջ եփված պաշոտ, մյուսը ոչ շերեփով եփված պաշոտ։